անցած վիճակի ես գյուղն եմ, այս ձեր մարզարտադրում համայնքում, արջը շատ ազատ, լուտ շատ ուժաների, 11-ի, 12-ի, իշտունա գյուղ, դպրոցի մոտ, պտտվում ագրում, այսինքն ինչ ուզի, ապտում ես գյուղացին որևէ ձևով պաշտպանված չի, որևէ հնարավորություն չունի, որտեղ գիտե կարմիր գրանցված կենդանի է, և հնարավոր է, որ ռիսկեր կան, որ կարող են վնասել քաղաքացիներին, հատկապես անպաշտպան քաղաքացիներին, հատկապես ծերերին, որոնք իսկ փախչելու հնարավորություն կարող են չունենալ։ Այս իմաստով նախատեսում է այս կարգավորումը որևէ կերպ նման դեպքում, որևէ ձևով կարողանալ արձանագրել, որ պատկերացեք անելանելի վիճակ է ստեղծվում գյուղում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Կարեն Բաբերյան, հասկանում ձեր մտահոգությունը և հուսով եմ, բայց այս օրենքը չի կարգավորվում վայրի կենդանական աշխարհի հետ կապված որևէ իրավահարաբերություն, դա կարգավորվում է կենդանական աշխարհի մասին օրենքով, մեր օրենքը բացառապես տնային թափառող կենդանիների ծառայական ցուցադրման սպորտային ժամանցային միջոցառումների համար օգտագործող կենդանիներին է վերաբերում և որևիցե առաջություն վայրի կենդանիներին չունի։ Ձեր բարձրացրած մտահոգությունը միգուցե կենդանական աշխարհի մասին օրենքում փորձեն հասկանալ ինչ լուծումներ կարող են առաջարկել, թե բնակչության ուստայ, որ որոշակի պայքարումների բլոկ արդեն պետքավոր լինի, բնակչության անվտանգության համառողջանալի նախաճանաչման կապված ուրեմն հարցերը կարգավորող, եթե չկա կարող ենք մեկ անգամ նվազել և որպես արդեն այլ իրավական արդյունք լուծում առաջարկել, այս օրենքի շրջանակներում դա չի կարգավորվում։